Դուք դիտում եք հեռանկարը։ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանությունը շարունակում է մնալ հանրային, քաղաքական եւ իրավական օրակարգի առանցքում։ Քաղաքացիական ազատություններից մինչև քրեակատարողական հիմնարկներում պահման պայմաններ, խոցելի խմբերի իրավունքների պաշտպանությունից մինչև կրոնական ազատությունների ապահովում, որոնք են առաջնահանթացները եւ որոնք մտահոգիչ մարտահրավերներ են, ինչպիսին է առհասարակ մարդու իրավունքների իրական պատկերը Հայաստանում։ Թեմային անդրադառնալու ենք Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանի հետ զրույցում։ Տիկին Մանասյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Նախ ընդհանուր գնահատականից սկսենք, ինչպես կգնահատեք մարդու իրավունքների ընդհանուր վիճակը Հայաստանում այս պահին եւ որոնք են այն հիմնական ոլորտները, որտեղ մարդու իրավունքների խախտումները առավել տարածված են։ Որպես մարդու իրավունքների պաշտպան կարձանագրեմ, որ չի լինելու մի իրավիճակ, որ իմ առաքելության համատեքստում ես խոսեմ բացառապես զարգացումների մասին եւ մշտապես եմ խոսելու խնդիրների մասին, իսկ դրանք կան ինչպես մեր հանրապետությունում, այնպես էլ մի շարք այլ պետություններում եւ հասարակություններում, հետեւաբար արձանագրելով իհարկե տարբեր ոլորտներում արկա որոշակի առաջընթաց, իհարկե կախված նաեւ իրավունքների պաշտպանության ոլորտից, պիտի պարտադիր շեշտադրեմ նաեւ, որ մի շարք ոլորտներում մարդու իրավունքներին առնչվող տարբեր բնագավառներում արկա են բազում խնդիրներ, ընդ որում դրանց մի մասը շատ երկար տարիներ բարձրաձայնվող խնդիրներ են, որոնք դեռևս լուծումներ չեն ստացել, մի մասը իհարկե հնդածս ի հայտ եկող խնդիրներ են, կախված կոնկրետ իրադարձություններից, բայց անչափ կարևորում եմ, որպեսզի առաջին հերթին պետությունը, բայց դրա հետ մեկտեղ նաև բոլոր իրավասու եւ շահագրգիռ գործիչները նկատի ունենան այս հանգամանքները եւ շուտապույտ քայլեր ձեռնարկեն խնդիրները լուծելու ուղղությամբ։ Եթե դիտարկենք իրավունքների պաշտպանության բնագավառներ ըստ ավելի շատ ստացվող բողոքների կամ այնպիսի հարցերի, որոնք ավելի շատ են բարձրաձայնվում, ապա պիտի արձանագրեմ, որ մենք բազմաթիվ դիմում բողոքներ ենք ունենում ազատությունից զրկման վայրերից, բողոքները ընդ որում տարբեր հարցադրումների կարող են վերաբերել, մեծամասամբ նաև վերաբերում են բժշկական օգնության եւ սպասարկման հետ կապված հարցերի։ Զինված ուժերից ենք տարբեր բողոքներ ունենում դարձյալ բժշկական օգնության եւ սպասարկման հարցերի հետ կապված, բայց ավելի շատ զորակոչի ընթացքում փորձաքննություններին վերաբերելի հարցերի առնչությամբ։ Բողոքներ ունենում ենք իհարկե չեմ ասի, որ շատ մեծ ծավալի տարբերություն տարիներ առաջ եղած իրավիճակի, վատ վերաբերմունքի բռնությունների դեպքերի հետ կապված նկատի ունեմ հենց փակ հաստատություններում, բայց նորից կշեշտադրեմ, որ նախկինի համեմատությամբ շատ ավելի կատարելագործվել է իրավիճակը։ Կուզենամ հատուկ արձանագրել, որ մշտապես ստանում ենք բողոքներ քրեական վարույթներին առնչվող հարցերի հետ կապված, սոցիալ-տնտեսական բնագավառին առնչվող կենսաթոշակներ եւ այլն։ Իրավահավասարության ու հակախտրականության ոլորտին վերաբերելի բողոքներն են անընդհատ տարբեր խմբերին առնչվող հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների հետ կապված, ազգային փոքրամասնությունների, գենդերային հավասարության համատեքստում, այսինքն գրեթե բոլոր բնագավառների դիտանկյունից էլ մենք պարբերաբար բողոքներ ունենում ենք։ Բայց հասցնում եք արձագանքել, այնքան երկար այսպես թվարկեցիք, ոլորտները այնքան լայն են, որ աշխատակազմը հասցնում է արձագանքել։ Ոլորտներն իրականում շատ ավելի լայն են, որովհետև չեմ էլ կարող մեկ հարցազրույցի ժամանակ բոլոր հարցերի վերաբերյալ խոսել։ Արձանագրեմ, որ փորձում ենք անել առավելագույնը բոլոր հնարավոր ոլորտներին արձագանքելու համար, բայց միանշանակ պիտի արձանագրեմ նաև, որ բազմաթիվ միջազգային կազմակերպություններ անընդհատ բարձրացնում են մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմին շատ ավելի մեծ ռեսուրսներ եւ շատ ավելի մեծ ֆինանսական միջոցներ տրամադրելու անհրաժեշտությունը, որպեսզի հնարավոր լինի ավելի արդյունավետ լուծել եւ հասցեավորել բոլոր այս խնդիրները, ընդ որում շեշտադրեմ նաև, որ մենք այս փուլում նաև լուրջ բարեփոխումների գործընթաց ենք իրականացնում հենց հաստատությունում, որովհետև բողոքների քննարկման ընթացակարգերի արդյունավետությունը միանշանակ նաև պայմանավորված է այն մեթոդաբանությամբ, որը հաստատությունը կարող է ունենալ, իսկ մեթոդաբանության տեսանկյունից բազմաթիվ հարցեր կան, այդ թվում հաստատության ներսում տարիների ընթացքում կուտակված, որոնք պետք է բարեփոխվեն եւ շատ այլ ռելսերի վրա դրվեն, որպեսզի հնարավոր լինի ճիշտ տրամաբանությամբ լուծել այդ բոլոր խնդիրները։ Ես հաջորդի պետք է հարցնեի, թե որոնք են ներկայում ՄԻՊ աշխատակազմի առջև ծառացած գլխավոր մարտահրավերները։ Սրանք են, որ թվարկեցիք, թե ամեն դեպքում կան առաջնահերթություններ այլ եւս։ Դե սրանք բնագավառներն են, որոնց հետ կապված, նաև մի շարք այլ բնագավառների հետ կապված մենք
պարբերաբար տարբեր բողոքներ ենք ստանում, բայց մի փաստաթությունը իհարկե այս բոլոր բնագավառներն էլ համարում է առաջնահերթություն։ Ամեն դեպքում կան ոլորտներ, որոնց հետ կապված մենք նաև հայեցակարգային փոփոխություններ ենք իրականացնում։ Օրինակ, եթե մշտապես առաջնահերթություն են եղել հաստատության համար, օրինակ հավաքների ազատության, խոսքի ազատության եւ մի շարք այլ բնագավառներ, որոնք մեզ համար եւս առաջնահերթություն են, այս փուլում ես ինքս որպես մարդու իրավունքների պաշտպան, որպես կարևորագույն առաջնահերթություն եմ սահմանել հաստատության համար, նաև օրինակ իրավահավասարության եւ հակախտրականության ոլորտը եւ նաև այն ոլորտները, որոնք ինքս արդեն իսկ թվարկեցի, բայց սրանք ոչ թե խնդիրներ են հաստատության առաջ ծառացած, այլ բնագավառներ են, որոնք Հայաստանում միանշանակ պետք է պատշաճ մակարդակով հասցեավորվեն։ Ինչ վերաբերում է մարտահրավերներին, որոնց առջև կարող է հաստատությունը նաև կանգնած լինել, կարծում եմ, որ դրանք շատ ընդհանուր են, վերաբերում են մեր հանրային կյանքի գրեթե բոլոր հնարավոր այն բացասական երևույթներին եւ իրավիճակներին, որոնք այսօր նկատելի կարող են լինել։ Օրինակ, մարդու իրավունքների տեսանկյունից ամենալուրջ մարտահրավերն իդեպ այսօրվա ամբողջ աշխարհում դիտարկվող բևեռացումն է հանրային, որը գրեթե բոլոր երկրներում մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող գործընկերները անընդհատ շեշտադրում են եւ ես էլ պիտի շեշտադրեմ, որ բևեռացումը եւ այդ բացարձակ քաղաքականացումը ամեն ինչի, բոլոր երևույթների միանշանակ ազդեցություն է ունենում մարդու իրավունքների պաշտպանության համակարգի վրա բացասական առումով, որովհետև գրեթե չեմ նկատում հանրային քննարկում որևէ մարդու իրավունքներին վերաբերելի հարցի հետ կապված, որի նպատակը իրականում լինի իրավունքի բովանդակությունը եւ իրավունքի պաշտպանությանը հասնելը, հանրային գրեթե բոլոր քննարկումները բոլորովին այլ նպատակ ունեն, կամ որևէ քաղաքական շահ սպասարկել կամ օրինակ բևեռացման այդ գործընթացում որևէ բևեռի համար նպաստավոր կամ հակառակը ընդդիմադիր որևէ բան ասել եւ սա ես կարծում եմ ամենախնդրահարույց բաներից մեկն է, որ ընդհանրապես կարող է մարդու իրավունքների պաշտպանության ու խթանման համակարգի դիտանկյունից դիտարկվել։ Այդ դեպքում հանդրադառնանք վերջին շրջանում հանրային հնչեղություն ստացած քրեական վարույթներին եւ այդ համատեքստում մարդու իրավունքների պաշտպանի հաստատության գործառույթներին։ Այս փուլում կան դատական գործընթացներ, որոնք օրինակ ընդդիմության պնդմամբ սկիզբ են առել բացառապես մարդկանց քաղաքական հայացքների եւ հայտարարությունների համար։ Օրինակ խոսքը Սամվել Կարապետյանի, Բագրատ եւ Միքայել Սրբազանների եւ մի շարք այլ անձանց մասին է։ Այս համատեքստում հնչել են պնդումներ, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ։ Ձեր մեկնաբանությունը։ Ես այս հարցերի վերաբերյալ եմ հասցրել բավականին հաճախ նաև հրապարակային խոսել եւ բազմիցս ելույթներ եմ ունեցել։ Նախ պիտի արձանագրեմ, որ միանշանակ է, որ Հայաստանում քրեական վարույթներին առնչվող այդ ամբողջ շղթայի շրջանակներում բազմաթիվ են խնդիրները։ Ընդ որում դրանք չեն վերաբերում միայն հանրային հնչեղություն ստացող գործերին եւ իրավիճակներին, այլ դրանք շատ ընդհանուր են եւ եթե հանրային հնչեղություն ունեցող գործերի պարագայում բոլորն են իմանում խնդիրների մասին, ապա կան մի շարք գործեր, որոնց վերաբերյալ գիտենք շատ քչերս, բայց ընդհանուր համատեքստի շրջանակների տեսանկյունից ակնհայտ է դառնում, որ դրանք ընդհանուր բացասական երևույթների կամ մարդու իրավունքների տեսանկյունից խնդրահարույց իրավիճակների արդյունք են։ Այդ առումով պարբերաբար ես ինքս բարձրաձայնում եմ այն հարցը, որ օրինակ կալանքի կիրառման պրակտիկայի հետ կապված Հայաստանում բազմաթիվ են խնդիրները եւ այդ խնդիրները վերաբերում են ոչ միայն կալանքի կիրառման մեծաքանակությանը, որովհետեւ այս տարի էլ ըստ էության Հայաստանում ազատությունից զրկված անձանց մեծ մասը հենց կալանքի տակ գտնվող անձինք են, բայց այստեղ խնդիրը նաև մարդկանց համար որոշակիությունն է եւ իրավասու մարմինների, որովհետեւ մենք բոլորս հասկանանք, թե ինչու օրինակ այս դեպքում պետական մարմինների իրականացրած գործունեության արդյունքում կիրառվում է օրինակ կալանք խափանման միջոցը, մեկ այլ դեպքում այլընտրանքային խափանման միջոց։ Որոշակիության հետ կապված եւս մի շարք խնդիրներ են առկա, բայց խնդիրները վերաբերելի են նաեւ քրեական վարույթներին առնչվող շատ այլ հարցադրումների։ Մասնավորապես ես ինքս ձեր կողմից հիշատակված դեպքերի առնչությամբ նաև հրապարակային եմ խոսել, անմեղության կանխավարկածի առնչությամբ եմ դիտարկումներ ներկայացրել եւ իմ մտահոգությունները իհարկե պիտի հատուկ արձանագրեմ, որ այդ հայտարարությունից հետո միանշանակ նաև նվազում եմ ընկալել ու նկատել այն բոլոր ավելի այդպես բացասական հրապարակային ու հանրային ելույթների, որոնք այդ դիտանկյան տեսանկյունից իմ համար խնդրահարույց են եղել նաև
նաև մարդու իրավունքների առումով անմեղության կանխավարկածի տեսանկյունից կամ մեզ օրինակ նաև փաստաբաններ այս գործերի քննության շրջանակներում տարբեր ձևաչափերով հաղորդակցել են իրենց կողմից մեզ ներկայացված խնդիրներ, որոնք իրենց կարծիքով խնդրահարույց են մարդու իրավունքների առումով, օրինակ այն, որ որոշ դիմումատուների կարծիքով, այդ թվում այս գործերի առնչությամբ իրավասու պետական մարմինները պատշաճ ջանասիրություն չեն ցուցաբերում գործին առնչվող հանգամանքները շատ ավելի արագ պարզելու, քրեական վարույթի ընթացքը շատ ավելի արագացնելու եւ այլ համատեքստում։ Այստեղ խոսքը արդար դատաքննության մասին է, որի մասին նաև շատ են մատնանշում այսպես հենց ընդդիմադիր թևերից։ Եթե արդար դատաքննություն ասելով ի նկատի ունենք բացառապես դատարանում այս պահին քննվող վարույթները եւ ոչ տերմինը շատ ավելի լայն բովանդակությամբ, ապա պիտի ասեմ, որ դատարանում քննվող գործերի դիտանկյունից մենք ոչ միայն լիազորություն չունենք, այլ հակառակը հստակ արգելք է սահմանված մարդու իրավունքների պաշտպանի եւ պաշտպանի հաստատության համար միջամտելու այդ գործերի քննությանը եւ դատարանի գործունեության իրականացմանը, բայց եթե ի նկատի ունենանք քրեական արդարադատության շղթան ամբողջությամբ, այսինքն նաև իրավապահ մարմինների գործառույթները, ապա այս դիտանկյունից այո, մեզ տարբեր բողոքներ ներկայացվել են ըստ էության նկատի ունենալով նաև ժամանակային հանգամանքը, տարբեր հարցեր անհապաղ քննարկման առարկա չդարձնելու հարցը եւ այլն, եւ դրանք միանշանակ այս պահին էլ մեր կողմից քննարկման փուլում են գտնվում։ Ամեն դեպքում կուզենամ հատուկ արձանագրել, որ ակնհայտ է, որ քրեական արդարադատության ամբողջ շղթայի համակարգը Հայաստանում ունի միանշանակ բարեփոխման անհրաժեշտություն։ Այս խնդիրները այնպես չէ, որ նոր են, բայց այս խնդիրները պետք է շուտապույտ լուծվեն եւ մարդկանց մոտ եւս հանրային տպավորություն չպետք է ձևավորվի տարբեր բնակավարներին առնչվող հարցերի համատեքստում, օրինակ արդար դատաքննության իրավունքի խախտման կամ դատարանների անկախության կամ մատչելիության բացակայության ու մի շարք այլ հարցերի հետ կապված։ Տիկին Մանասյան, հենց այս համատեքստում կարծում եմ կարիք է խոսելու նաև կրոնական ազատությունների երաշխավորման բնագավառում առկա մտահոգությունների մասին, որոնց վերաբերյալ դուք, եթե չեմ սխալվում, հենց ամառը դեռևս հայտարարություն եք տարածել։ Վերջին ամիսներին արձանագրվել են դեպքեր բարձր մակարդակի, այսպես հոգևորականների նկատմամբ հարուցվել են քրեական հետապնդումներ, ինչպես է գնահատում այս իրադարձությունները կրոնական ազատությունների տեսանկյունից։ Ես չխոսեմ միայն քրեական հետապնդումների հարուցման մասին, այլ խոսեմ շատ ավելի լայն, որովհետև իրադարձությունները շատ ավելի լայն ձևաչափով են այսպես զարգացում ապրել։ Նշեցիք հայտարարությունը, այո, հայտարարությունը վերաբերում էր նրան, որ կրոնական ազատությունները մեր պետությունում ոչ միայն պետք է երաշխավորված լինեն, այլ նաև մենք պետք է կարողանանք հստակ երաշխավորել կրոնական կազմակերպությունների ինքնավարությունը եւ սա իմ տեսանկյունից համենայն դեպս ամառվա իրադարձությունների համատեքստում դիտարկվել է որպես մտահոգության առարկա եւ դա է պատճառը հենց եղել, որ ինքս հայտարարություն եմ տարածել, այսինքն հայտարարությունը տարածվել է այն համատեքստում, որ ես մտահոգություններ եմ տեսել, որ հնարավոր է իրավիճակ, որ խախտվի կրոնական կազմակերպության ինքնավարությունը եւ կարեւոր եմ համարել դրա վերաբերյալ նաեւ հրապարակային խոսել։ Կրոնական ազատությունների դիտանկյունից կուզենամ հատուկ արձանագրել նաև, որ սովորաբար, երբ խոսում ենք կրոնական ազատությունների մասին, մեր հանրապետությունում մարդիկ ընկալում են բացառապես մեծամասնության կրոնական համոզմունքների արտահայտման կարևորությունը, բայց ուզում եմ արձանագրել, որ կրոնական փոքրամասնություններին առնչվող խնդիրները եւս բազմաթիվ են Հայաստանում, եւ այս տեսանկյունից շատ կարևոր է, որպեսզի մենք որևէ կրոնական կազմակերպության վերաբերյալ մեր խոսույթը ոչ թե դարձնենք ինքնանպատակ, այլ մենք կարողանանք երաշխավորել բոլոր կրոնական կազմակերպությունների թե ինքնավարությունը, թե կարողանանք երաշխավորել բոլորի կրոնական համոզմունքների արտահայտման հավասար հնարավորությունը։ Այստեղ օրինակ հատուկ պիտի արձանագրեմ, որ օրինակ պարբերաբար այդպես ստիգմատիզացնող խոսույթ ես անձամբ արձանագրում եմ թե աթեիստների, թե մեծամասնությունից տարբերվող կրոնական համոզմունքներ ունեցող այլ անձանց նկատմամբ եւ դարձյալ պետք է շեշտադրել, որ այս մարդկանց իրավունքները եւս կրոնական ազատությունների համատեքստում պիտի դիտարկվեն եւ պիտի երաշխավորվեն։ Տիկին Մանասյան, ձեր դիմումի հիման վրա Սահմանադրական դատարանը հակասահմանադրական ճանաչեց դատավոր դառնալու արգելքը տեսողություն եւ լսողություն չունեցող անձանց համար։ Ինչպես էր առաջացել այդպիսի դիմում ներկայացնելու գաղափարը եւ ինչ հիմնավորումներով էր ՄԻՊ-ը վիճարկել գործող կարգավորումը։
Նախ սկսեմ նրանից, որ նման բացարձակ արգելքները վերջին տարիներին միջազգային չափանիշների տեսանկյունից խնդրահարույց են դիտարկվում եւ ինչպես մեր հարցազրույցի սկզբում նշեցի, ինձ համար հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներին առնչվող ոլորտը շատ կարեւոր առաջնահերթություններից է, նաեւ այն պատճառով, որ թեև մենք մշտապես հռչակագրային առումով այսպես խոսել ենք այն մասին, որ հաշմանդամություն ունեցող անձինք պետք է ունենան հավասար հնարավորություններ մեր հասարակական միջավայրում եւ այլն, բայց դա ընդհանրապես եղել է հռչակագրային որոշակի զրույց եւ խոսակցություն, բայց ռեալ քայլեր մենք շատ քիչ ենք ձեռնարկել։ Եվ այդ քայլերից մեկը հենց այն է, որ պիտի մենք ցույց տանք, որ մեր հասարակությունում չկան բնակավարներ, որտեղ հնարավորությունների հավասարությունը չերաշխավորվի, եւ այդ բնակավարներից մեկն է ըստ էության հանրային ծառայության բնակավարն է, այդ թվում դատավոր դառնալու հնարավորությունը։ Նորից կրկնեմ, ամբողջ աշխարհում հիմա միջազգային չափանիշները զարգացել են այն ուղղությամբ, որ հնարավորությունները պետք է հավասար լինեն, արգելքները չպետք է լինեն նմանատիպ դեպքերում եւ չափազանց կարեւոր է, որպեսզի համապատասխան ընտրությունն իրականացնող սուբյեկտները բոլորովին այլ հանգամանքների հիման վրա ընտրություն կատարեն, ավելին ասեմ, կան պետություններ, որտեղ օրինակ տեսողության խնդիրներ ունեցող անձինք հիանալիորեն ներգրավված են այդ թվում դատական իշխանության համակարգում, որովհետեւ նրանց համար երաշխավորված են պատշաճ հարմարեցումներ, ողջամիտ հարմարեցումներ եւ այլն։ Այստեղ շատ կարեւոր է նաեւ ընդհանուր ռազմավարական հարցի արձանագրումը, որովհետեւ նաեւ սա ռազմավարական դատավարություններ ինձ համար, բեկումն այն եմ համարում սահմանադրական դատարանի որոշումը, որովհետեւ մեր տիպի պետություններում սովորաբար այլ մոտեցումներ են ունենում նշված բնակավարի հետ կապված եւ բեկումն այն եմ համարում նաեւ այն պատճառով, որ եթե ընդհանուր այսպես լրատվական դաշտը նաեւ դիտարկեիք այդ դիմումի քննարկման ընթացքում կնկատեք, որ նույնիսկ դատական իշխանության բարձրաստիճան պաշտոնատար անձ հենց այս դիմումի վերաբերյալ խոսելով օգտագործել է այնպիսի խոսույթ հաշմանդամություն ունեցող անձանց հետ կապված, որ ըստ էության ոչ թե պարզապես ստիգմատիզացնող է իր բնույթով, այլ ակնհայտորեն ցույց է տալիս մարդու իրավունքների կրթության խնդրահարույց լինելը նաև այս ոլորտների հետ կապված մեր համակարգում եւ ես հույս ունեմ, որ մենք պատշաճ բարեփոխումների միջոցով կկարողանանք լուծումներ տալ այդ բոլոր հարցերին։ Այսինքն միայն միջազգային պրակտիկայում եք նկատել, որ կան տեղաշարժեր, թե եղել են օրինակ կոնկրետ դեպքեր, երբ որ անձինք դիմել են ձեզ, ովքեր ունեցել են հաշմանդամություն, բայց ասել են, որ մենք կարող ենք լինել դատավոր, իրականացնել այդ պարտականությունները, պարզապես սահմանափակված են մեր իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությամբ զբաղվող բազմաթիվ հասարակական կազմակերպություններ մեզ հետ քննարկումներում տարբեր ոլորտների հետ կապված իրենց համար հասանելիության ու մատչելիության հարցեր բարձրաձայնել են եւ իհարկե այդ ոլորտներից կարեւորագույններից մեկը հենց այս ոլորտն է եւ դրա պատճառով հենց ռազմավարական տեսանկյունից սա է դիտարկվել որպես կարեւոր հնարավորություն հետագա ռազմավարական քաղաքականությունը որոշելու համար պետության առումով, որովհետեւ այս որոշումը ենթադրում է, որ պետությունը բոլորովին այլ քաղաքականություն այլևս պետք է որդեգրի նաև մնացյալ այլ ոլորտների հետ կապված։ Տիկին Մանասյան, մշտապես կանանց, երեխաների եւ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությունն ու խոցելի խմբերի նկատմամբ խտրականության կանխարգելումը Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանության համակարգի կարևորագույն մարտահրավերներից են համարվել։ Ինչպես է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը համակարգում տարբեր խմբերի իրավունքների պաշտպանության աշխատանքները։ Մենք, քանի որ շատ լայն մանդատ ունենք, բնականաբար բոլոր խմբերի իրավունքների պաշտպանությամբ էլ զբաղվում ենք, ինչպես նշեցի, վերջին տարիներին այս ոլորտները ես նաև այն ամենակարևոր առաջնահերթություններից եմ դարձրել մեր հաստատության դիտանկյունից։ Պետք է նշեմ, որ շատ մարտահրավերային է այս ոլորտների հետ կապված մարդու իրավունքների պաշտպանության եւ խթանման աշխատանքը, որովհետեւ առաջին հերթին չափազանց շատ են կարծրատիպերը ոլորտների հետ կապված։ Օրինակ, եթե երեխաների իրավունքների ոլորտի առնչությամբ խոսենք, ապա պետք է նշեմ, որ դարձյալ հռչակագրային առումով անընդհատ խոսում են այն մասին, որ շատ կարեւոր է, որպեսզի երեխաները պաշտպանված լինեն եւ այլն, բայց օրինակ ամենահասարակ հանգամանքը, հա, եթե երեխան ընտանիքում ենթարկվում է բռնության, չգիտես ինչու բոլորը որոշում են լռել եւ ասել, որ դե դա ընտանիքում էր եւ կարող է նման բան պատահել։ Կամ եթե օրինակ անընդհատ խոսում ենք այն մասին, որ երեխայի հետ աշխատող մասնագետները
անկախ նրանից իրենք պետական իշխանության ներկայացուցիչ են, թե այլ բնակավարների կլինեն դա մասնագիտական տարբեր համայնքների, օրինակ փաստաբանների, հոգեբանների կամ այլ համայնքների ներկայացուցիչներ պիտի բավարար գիտելիքներ եւ հմտություններ ունենան երեխաների հետ աշխատելու առումով, անընդհատ ենք խոսում սրա մասին, բայց ցավալիորեն պիտի արձանագրենք, որ նույնիսկ այն տարական հանգամանքները երբեմն չեն երաշխավորվում, երեխան մշտապես ավելի այսպես որպես սեփականություն է ընկալվում, թե բռնության դեպքերն են շատ, թե անձնական տվյալների պաշտպանության առումով ընդհանրապես խնդրահարույց է բուլինգի տեսանկյունից, նաև տարբեր ուսումնական հաստատություններում կամ սոցիալ-տնտեսական պայմանները, սոցիալ-կենցաղային պայմանները երեխաների դիտանկյունից եւ բազմաթիվ այլ հարցեր, որոնք առաջին հայացքից թվում է, որ պիտի առաջնահերթություն լինեն մեր հասարակության դիտանկյունից կամ հռչակվում են, հռչակագրային առումով ներկայացվում են որպես այդպեսին, բայց իրականում ընդհանրապես պրոֆեսիոնալ չէ այս ոլորտում աշխատանքը։ Նույնը կարող եմ ասել նաև այլ խմբերի առումով։ Պիտի հատուկ շեշտադրեմ, որ օրինակ կանանց իրավունքների առումով մեծ է առաջընթացը վերջին տարիներին եւ եթե դիտարկենք 10 տարի, 15 տարի կամ մի փոքր ավելի առաջ ժամանակահատվածում եղած իրավիճակը եւ համեմատենք այսօր եղած իրավիճակի հետ, միանշանակ է, որ առաջընթաց կա, բայց դա ակնհայտորեն բավարար չէ խնդիրները ամբողջությամբ լուծելու համար, որովհետեւ դեռևս շարունակում է մարտահրավերային մնալ կանանց նկատմամբ բռնության առկայությունը։ Մենք ունենք ազգային փոքրամասնությունների համայնքներ, որտեղ տարածված է աղջիկների վաղ եւ հարկադիր ամուսնությունը եւ սա բնականաբար եւս այս բոլոր բնակավարներին խոչընդոտող շատ լուրջ երևույթ է եւ մի շարք այլ հանգամանքներ, որոնք միանշանակ պետք է լուծումներ ստանան։ Այս առումով պարզապես չափազանց կարեւոր է, որպեսզի բոլոր շահագրգիռ դերակատարները սոլիդարություն ցուցաբերեն եւ այս իրավունքների պաշտպանությունն իրականացնեն սոլիդար եւ պրոֆեսիոնալ ու բարեվարք եղանակով։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարում Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանն էր։